Ուղղակի ինքը շատ խելոք երեխա է եղել։ Մի բան որ ասա իր թռնելով կաներ, աշխուր, բայց հանկարծ մեկնում եկա իրան մի բան չասեր։ Ասենք ընկերներից կամ բան որ նեղացնեին, ինքը անպայման պատասխանը պիտի տար։ Քուրիկը շատ պարտաճանաչ, շատ ուզում էր, կարդում էր, զբաղվում էր, բայց ինքը ավելի ծույլ էր։ Ասում էինք սուսուփուս անմեր անելու համար, այդպես ասած, փոքրուց ինքը տենց փայլուն սովորելու բան չի ունեցել։ Հետո մտածեցի, որ տղա է, սպորտի տանք, մի քիչ կազդուրվի, ինքը իրեն կարողանա պաշտպանի։ Ճիշտ է, բոքսը ես չէի սիրում, բայց ինձ ստացվեց, որ տվեցինք մայթայ բոքսի ֆեդերացիան ընդունվեց։ 10 տարեկանից արդեն դիպլոմներ ունի, մրցումների էր մասնակցում։ Եվ երևի այդ վաղ տարիքից իր մեջ սերմանվեց այդ առաջին լինելը, հաղթելը, հաղթողը, հաղթանակելը։ Բացի դա, իր մեջ կար նաև սասունցու արյունը, քանի որ իր պապան էլ, ես էլ, մեր նախնիները Արևմտյան Հայաստանից գաղթացներ են, և ապրել ենք մենք մեծերի հետ, տատիկի, պապիկի հետ, միշտ պատմել են, Սասունը լսել է այդ երկիր ասվածի մասին, գաղթի մասին, թուրքերի մասին, սպանությունների, խոսացվել է միշտ, խոսել ենք, տեղյակ է եղել, երևի դա էլ իր սպորտի հետ գումարվեց, մտավ իր արյան մեջ ես կասեի, որովհետև բանակ գնալուց գալուց հետո ինքը չհրաժարվեց իր զինվորական շորերից, թեպետ մենք շատ դեմ էինք, ու ասում եմ, ինքը լսող երեխա է եղել, մեր խոսքից դուրս չեկել, բայց այդ մի բանով մենք իրեն չկարողացանք փոխել։ Բանակից հետո մտավ դատարան, վերաքննիչ դատարանում աշխատեց կարգադրիչ, տեղից չբավարարվեց, քանի որ աշխատավարձը ցածր էր, տեղ ինքը լնոր էր, միանգամից բարձրունքների էր ուզում հասնել, դուրս եկավ, ստիպեցինք մնա, սովորում ես, կավարտես, այդտեղ քեզ ապագա կա ավելի շատ էլի, ավելի լավ բան էլ չէ, դուրս եկավ, գնաց խաղաղապա զորքեր, էլի նորից այդ համազգեստը, այդ շորերը։ Վիճում էի, ասում մեր տունը ոնց որ չաստ լինի, որ անկյունում նայես քո շորերնը, մարդիկ մի տարի չեն ծառայում, դու ամբողջ կյանքդ կապեցիր այդ շորերին, անդադ քեզ զինվոր եմ ես զգում, վտանգավոր ա, ասում էր, լավ ման, որ այդքան չեք ուզում, մի քիչ աշխատեմ, մի հատ կգնամ, դուրս կգամ երկու անգամ, մի քիչ ինձ կկարգավորեմ ֆինանսապես, դուրս կգամ, լավ, ուրիշ գործի կգնամ, մեր Հայաստանի պայմաններում էլ գործերը թափաշի հիմա, ոնց ասում են, 40%-ը զինվորականներ են ժողովրդի։ Հետո չստացվեց մի խոսքով իրա դուրս գնալը, հիասթափվեց, դուրս եկավ խաղապահից, մի օր էլ ասեց, որ գործերս տվել եմ հատուկ ջոկատ, սպեցնազ։ Այդ տղա ջան, հիմա այնտեղից ասում ենք, այնտեղից դուրս եկա, ավելի վատ տեղ ես գնացել, բայց երևի տենց խոսելուց ինքը մեզ մանրամասներ չասեց, որ ինչ բաժին ա, հետախույզ ա, գնդացրորդ ա, ոչ մի տար չխոսեց, մամ դե լավ կլնի էլի ասեց, Ղարաբաղ չեն գնում, կարող ա մի օրով, երկու օրով ստեղ ընդեղ գնանք, կգանք ստեղ ա, չաստում ա մեր ծառայությունը անցնելու, ասի դե լավ, որ տենց ա, մեկ, երկու, մի քանի ամիսներ այդպես աշխատեցին, հետո սկսեցին հաճախակի գնալ Ղարաբաղ։ 16 թվի հունվարից արդեն միջև ապրիլը իրանք ոնց որ 15 օրը տանն էին, 15 օրը ընդեղ էին, մենք շատ անհանգիստ էինք, անդադ լսում էինք էլի, որ բաներ են լինում, զոհեր, միջև քարորյան, ամիսը մի երկու-երեք երեխա այդպես զովում էր, ու միշտ վախը մեր սրտում էր, ասում էր, լավ ման, որ այդքան ասում եք, պայմանագիրս որ լրանա, դուրս կգամ, բայց ավելի լավ տեղ եմ գնալու, բայց էլի այդ գծով էր ինքը ուզում։ Մարտի 15-ին վերջին անգամ իրեն գնացել են 15 օրով Ղարաբաղ, ապրիլի 1-ին արդեն լրացել է 15 օրը, հետ են եկել,
Am սիերկուսին տրիվոգա տվեցին, առավոտ շուտ նույց վեր կացավ հակնվեց, գնաց չաս, տունդեղից մի անգամից գնացել էի Ղարաբաղ։ Ամսի մեկին, որ եկա, շատ մտքերով էր մտամոլոր, պահիտակ նույնիսկ եղբայրները բան էին հարցնում, ինքը ոնց որ չլսեր, հելը կողքից ես բզեցի, սաս հելը Ղարաբաղում ես մի ատիչի, հա, այդ ուր ես հասել մտքերով։ Երկար զրուցեցինք իր նշանադրության մասին, որոշեցինք ես անգամ որգա անպայման ապրիլին գնանք նշանը դնենք, մինչև ամառը հասնացին կբերենք տուն։ Ու տենց քնել ենք, առավոտ շուտ զանգեցին, ինչ-որ տղաների հետ էր բարկացած խոսում, չեմ գա, ստից բան են անում, տրիվոգայա, ես ժամը 10-ին կգամ զենքս կհանձնեմ, սենց մեկ էլ տեսնեմ հակնվեց ու դուրս եկավ։ Ժամը 9-ի կողմերներ զանգեց, պապ, մենք Ղարաբաղ են գնում, ոնց Ղարաբաղ է գնում։ Մենք էլ կոմպյուտերը չենք միացել, հեռուստացույցով ոչ մի բան չկա։ Բա ես իմ, վրաս գնում ենք, ես գործի գնացի, գործի տեղը երեխեք արդեն մտել էին ինտերնետ, ամեն մեկը մի կոմս Ղարաբաղում կռիվա, չգիտեմ ինչին, արդեն չկայի։ Ասի, ես տուն եմ գնում, գնացի, եկեղեցի մոն վառեցի իրա համար ու եկել եմ տուն։ Ընթացքում խոսել ենք իրա հետ, խոսել ենք, վերջին խոսակցությունը 9-10-ին ա եղել երեկոյան, ամսի 2-ին, ասես կապերը շատ վատ ա, բայց էլի մենք չենք պատկերացնում, որ ինքը այդ բուն կռվի դաշտում ա, էլի չենք պատկերացնում, հա, լսում ենք, որ կռիվ ա, բայց թե ինչ ձև, կապերը շատ վատ ա, կարողա չկարողանամ զանգեմ, չանհանգստանաք, ես էլ ասեցի Սասուն ջան, հանկարծ հնարավորություն լինի, մի հատ զանգի ասա, մամ, լավ եմ ու անջատ այդքանը, մենակ ձենդ լսեմ, հա մամ, հենց լինի կապ, դու իմ ձենը կլսես։ Մեր վերջին խոսակցությունն ա եղել։ Առաջի դիրքը գրավելուց հետո, որ արդեն սպասել են, որ պիտի հարմար լինի, որ նորից բարձրանան, նախ ընթացքում իր գնդացիրը այնքան կրակել ա, որ տաքանալուց փչացել, անջատվել ա, էլի չի կրակել։ Հրամանատարին ասլա, ուրիր զենք տվեք, ես պետք ա վեր դուրս գամ, կռվի, հրամանատարին ասլա, Սասուն տեղդ նստի, որտև դու զենք չունես, դու նստի։ Բայց ես Սասունը այն տղերքից չէր, որ կթողներ իր անկերները մենակ դուրս գային ու գնային։ Նույնց քանդել ա, ընկերոջ ասել ա, կրակա վարիչը վարի, այդ լույսի տակ խրամատում ինչ-որ քանդել ա, հավաքել ա, ու տենց իրանց հետ նորից բարձրացել ա, շատ բորբոքված էր ու վերջին պահին ասեց, հրամանատար հելնում եմ, փրթեմ, դավադի տարին արդեն, այդ բառն ասել ու վերակացել, գնդացիրը պահել ա, այդ դեմի շարքին լրիվ կրակել ա ու սնայպերը պտտվող բուլայով հպել ա իրան կողքից, ամեն ինչը վերջացել այդպես։ Հետո ընկերները մարդը թողել են, Սասունին վերցրել են, իջացրել են ներքև, հետո նորից են բարձրացել ու ասում ա Սասունի ոգին մեզ առաջնորդեց, որ ու արդեն մեզ ոչ մի բան չէր կանգնացնի, բարձրացել են ու այդ դիրքը նորից գրավել են տղաները, ասում ա, ոչ մեկի չթողեցինք, որ ընդեղից կենթանի հետ դառնար, ճիշտ էլի մոր սիրտը, որ ուզգում է, երևի մեկի երկուսի կողմերն էր, ես տենց լույս անջատած դիվանի վրա պառկած էինք հեռուստացույցի դեմը, ոնց որ քնած լինեի ու մեկը ինձ սենց պառկած ստեղից խառներ ներսս, ես սենց վեր թռա, սենց չեմ կարող բացատրեմ ինչ կատարվեց էլի, ամուսինս պարկացավ, բա ինչ ես պարկելը տեղարի, ես էլ եմ գալիս, գնացինք պարկելու, երևի հենց այդ ժամին էլ դեպքը պատահել ա Սասունի հետ, մեր առավոտյանումը զանգում ենք, ոչ մեկ չի պատասխանում, անհասանելի է, մտել եմ իրա Skype-ի մեջ, փնտրում եմ իրանց տղերքից, ընկերներից մեկի կնոջը զանգեցի Skype-ով, ասեց Արտակը առավոտյան զանգել ա,
Եսա կասեմ իրան թող մի հատ զանգի խոսա։ Դա այդ տղեն զանգեց, Ֆարադը հարցրեց, ի՞նչ կա, չկա, ասասուն ուրա, զանգում եմ, չի պատասխանում, բա մենք տարբեր տեղեր ենք, Ֆարադ հոպար, իրիկունը նոր կհավաքվենք մի տեղ, 5-6-ի կողմերը, հազիվ կհասնենք իրար, հենց միջև հետ ինչ-որ բան իմանամ, կզանգեմ, ցոր բան թաքցնում էին, էլի։ Պապան խառնվել էր ստեղ, ընդեղ էր զանգում, գնում եմ Ղարաբաղ, վախենում եմ, որ դուրս գամ, ինչ-որ բան հարցնեմ, ոնց որ մեկը ինձ վատ լուր որ չտա, ոնց որ սպասեմ ես այդ վատ լուրին։ Ինձ թվաց ինքը ուզում ա գնա, տունը համաձայն չեն, տղաները գնում գալիս են, ինձ թվաց իրանց պահով են խառը։ Է, արդեն բոլորը իմացել են, վայեն կամատից եկել են, մեր թաղայինին են բերել, սկորիներ, մեքենաներ դրսում, ես տեղյակ չեմ, պապային կանչել են, դուրս ասել են, եկան բոլորը ներս, բա մի վախեցիս, ասում է վիրավորը, այսպես, այսպես, մի քիչ նախը պատրաստեցին, հետո ուժեղը պապան գտնվեց, այդ լուրը ասեց, բայց ես ամսի երկուսի գիշերից սպասում էի անդադ վատ լուրի, չգիտեմ ինչի։ Ինքը իր աշխատանքից ընդհանրապես ոչ մի բան չէր խոսում տանը։ Դե հետախուզները գիշերն են աշխատում, իսկ ես ցերեկները, որ զանգում էի, անպայման օրվա մեջ մի երկու երեք անգամ խոսում էինք հետը։ Մի տեսակ ես զգում էի, եթե ինքը անհանգիստ էր, եթե ինքը քնած էր, ասում էի ասած ինչ ա եղել, չեմ ամ բան չէ, քնած էի, ասում ինչա չեմ հասկանում, սանատորիա ես գնացել ընդեղ, երբ զանգում եմ քնած ես, բա սանատորիայա ինչ ամա։ Ու տենց էլ ես պատկերացնում էի, ես չգիտեի ինքը ընդեղ ինչ անում, հիմա որ պատմեցին, որ արդեն դու քո աչքերով ես պատկերացնում ամբողջ եղելությունը, արդեն գիտակցաբար ես վախենում ու ասում ես ոնց չգիտեիր, չգիտեմ ինչ կանեի, որ ինքը չգնար։ Բայց Սասունի համար հայրենիքը առաջնային էր, ընտրեց հայրենիքը, իր ընկերները։ Երևի նենց պահ ա եղել, որ եթե ինքը չվերկենար ու առաջ չգնար, մի գուցե նրան կգային ու բոլորին իր ընկերների հետ իրեն էլ խփեին, երևի այդ քայլին դրա համար ա գնացել, ինքն ա անվախ եղել, ինքն ա առաջինը դուրս եկել ու փրկել ա իր ընկերների իր ճոկատի կյանքը։ Մեկ-մեկ կատակով ասում էի, Սասուն, ինչ ես գտել այդ սարու ձորերի մեջ, մամ, դու չես հասկանում, ասում էի, Ղարաբաղցիները սաղ եկել են Երևան, իրանց համար ապրում են, դու գնում ես, ինչ ես անում ընդեղ, դու գնում ես ես վտանգավոր կյանքին, բա, մամ, դու ես տենց ասում, մի ասա, բա որ մի քանիսն էլ քո նմանը տենց ասեն, թուրքը կգա, կհասնի Երևան Ղարաբաղից, չէ, տենց չասես։ Մամ, դու չես հասկանում, մենք որ գնում ենք, զինվորները ինչքան են ուրախանում, ասում են, վերջ, մենք արդեն ապահով ենք, 15 օր հանգիստ կքնենք։ Հիմա եմ հասկանում, որ իրոք չեմ հասկացել, ես իրեն ինքը դրանցով ապրում էր, թե պետ ստեղ իրեն շատ պահող բան կար, և ընտանիքասեր էր, և արդեն սիրած աղջիկ ուներ, և այդ վերջին պահին էլ իմ հետ խոսել է, Գոհարիկի հետ խոսել է, ասել է, Գոհար ջան, դու լացել ա, Գոհարը, բա ոնց ուրես գնում, կռիվա բան, ասել ա, դուխով Գոհար, գլուխդ երբեք չկախես, դուխով։ Ու այդ քանից հետո ինքը գիտակցաբար այդ քայլին է դիմել, ասում եմ, մենակ ինքը գիտի, ուրեմն այդպես էր պետք այդ պահին, չեմ կարող ոչինչ ասել։ Զարմանալի է, որ և ուրախալի, որ այդ օրերին ոչ մենակ Հայաստան, ամբողջ աշխարհը կանգնեց մեր կողքի, ամբողջ աշխարհը, և թաղապետարանը, և քաղաքապետարանը, և Սփյուռքը, բոլորը մեր կողքին են եղել, ես բոլորից էլ շնորհակալ եմ, չեմ ուզում քաղաքականամ, բոլորս էլ գիտենք շատ սխալների վրա եղավ այդ քառորյան, բայց ամեն դեպքում
Նախագահը, որ եկավ Սասունի հուղարկավորությանը, եթե դուք տեղյակեք, նա այնտեղ Եռաբլուրում այնպես արտահայտվեց Սասունի համար, որ ես զգացի ինքը որպես ծնող ընդունեց տղային այդ պահին։ Այդ ցավ է իմ սրտում, բայց ես այդ անկեղծությունը զգացի իր կողմից։ Չչարացա։ Սասուն ջան, պետք է վստահ լինես, որ մենք շարունակելու ենք քո և քո ընկերների սուրբ գործը։ Անքիր խաղաղությամբ, հայրենիքի զինը։ Ճիշտ է, սխալները պետքա չլինեին, այդպես պիտի չլիներ, հիմա մեր տղան մեր կողքին պիտի լիներ, բայց դա իր ընտրած ճանապարհն էր։ Ես երբեք չեմ մեղադրում իրեն, ուրեմն այդպես էր ճիշտ գտնում։ Աշխատում էի, հիմա չեմ աշխատում, Սասունից հետո չկարողացա աշխատանքի գնալ։ Հայրիկ աշխատում էր, հայրիկն էլ ես մի 3-4 ամիսն արդեն Սասունից հետո քիչ առողջական խնդիրներ ունի, դրանով ենք զբաղված բուժվում այն, տեսնենք հետո ոնց կստացվի։ Սասունի թոշակներով, այսպես ասաց։ Հիմնականում Սասունի մարտական խաչ առաջին աստիճանի շքանշան ունի և իրենց թոշակը։ Գոհարիկի հետ որոշել էին 4 երեխա ունենալ, 2 տղա, 2 աղջիկ, չգիտեմ ինչու, որտեղ ինքը երեխաներ շատ-շատ էր սիրում, քույրիկը աղջիկ ուներ, որ գալիս էր էստեղ, այն փոքր երեխային ման կգցեր իրա վրա ու գետնին հետը կխաղար, կսիրեր, ասում էր, մամ, ես անենք չեն ուզում, էլի ինձ քերի դարձնեն, փետրվարի մեջ էր, եկավ Ղարաբաղից, ասես, ասես, գիտես, ինչ, ասես, ինչ, մամ, ասես, գիտես, քերի ես դառնալու, էլի, ոխ, մամ, եկավ, փաթաթվեց ինձ, պաչեց, ես ազանգեմ մի հատ քրոջը շնորհավորեմ, բայց ցավոք սրտի չգիտեր, որ իրա անունը պիտի կրի այդ բալիկը, ամսի 2-ին էլ քույրիկը գնացել էր բժշկի ստուգել էին, եկավ ասեց, մամ, գիտես, տղա եմ ունենալու, բայց հեչ չուրախացա այդ պահին, որովհետև մեր աշխարհը շատ խառն էր, ասի, հա, բալես, լավ, ամեն ինչ նորմալ է, ասեց, հա, ասեց, 6 տղա եմ ունենալու, հենց ամսի 2-ին, այդ գիշերն էլ Սասունի հետ այդ դեպքը եղել էր։ Ու ծնվեց 21-ին մեր փոքրիկ Սասունը և իր մաման պապան անվանակոչեցին Քերիի անունով։ Չգիտեմ, ինչ-որ մի բանով մթության մեջ փոքրիկ լույս նշմարվեց մեր համար, որովհետև ճիշտ է, Անի ունենք, բայց Սասունի դեպքը մեզ վերացրել էր աշխարհից, այսպես ասեմ։ Որ փոքրիկ Սասունը ծնվեց, արդեն ոնց որ ու ժամանակի հետ հասկացանք, որ Սասունը հենց այնպես չի զոհվել, համն հայրենիքի հերոսաբար, իր ընկերների կյանքը բերկելով, ոչինչ չունեմ իրեն ասելու, ինչու, ինչի այդպես ստացվեց Սասուն, երբեք այդ հարցը չեմ տվել։
որովհետև ինքը գիտակցաբար է գնացել այդ քայլին։ Այնպես չի, որ ժամկետային զինծառայով սամանին կանգնած այդ դեպքը եղել է, ես միշտ ասում եմ, Սասունի դեպքը ուրիշ է, նա գնացել է հողը հետ վերցնելու, նա գիտակցաբար է գնացել, ուրեմն պետք է մենք էլ իրա ծնողները լինելով, այդ դաստիարակությունը տալով իրեն, իրա անունը բարձր պահենք և հպարտանանք իրենով, ամեն մի երեխա վազելիս, ուրախանալիս, հասկանում ես, որ իրանով այդ երեխեն, թե ինքը չլիներ, մի գուցե այդ երեխեն չլիներ, ինքը իր ընկերները գնացին մեր ապագա սերը համար։ Հույսով ենք բուջուր Սասունիկն էլ իր անվան արժանի բալիկ կդառնա, որ մեծանա, ասեն, որ Սասուն քեռիի նման է։